Նախորդ կառավարության անցած 4 տարիների աշխատանքի գնահատականն ըստ նախկին վարչապետ Հայ ազգային կոնգրեսի համամասնական ցուցակով պատգամավոր ընտրված Հրանտ Բագրատյանի 0 է։ Ոչ մի խոստում չկատարել, ոչ մի բան չկատարել։ Համենայն դեպս, եթե կարճ ասեմ, խոսք էր տվել վիճակ բարելավեց, բյուջե ավելացնել, աշխատավարձ ավելացնել, աղքատություն պակասացնել, ճիշտ հակառակն տվեց։ Այսինքն նույնիսկ գնահատականը ոչ թե 0 է, բացասական, այսինքն 0-ից էլ ցած է։ Ինչ վերաբերում է այն փաստին, որ վարչապետ Տիգրան Սարգսյանը վերանշանակվեց իր պաշտոնում, ապա Բագրատյանի համոզմամբ պատճառն այն է, որ Հանրապետական կուսակցությունը չունի կադրային ռեսուրս։ Սերժ Սարգսյանը մտածում է, որ նա ամենաանվնասն է, քանի որ նրա մտքով անգամ չի անցնում գնահատել, որպես նախագահ գնահատել կառավարության աշխատանքը ըստ փաստացի արդյունքների, եւ ուրեմն մտածում է, որ քանի որ դրա կարիքը ինքը չունի, պետք է նշանակել մեկին, որը իր կարծիքով ամենալսողն է։ Այն խնդիրները, որոնք մեր առջև ծառացած էին մինչև 2008 թվականը, երբ որ ձևավորվեց կառավարությունը, նույն ձևով մնացին եւ այդ խնդիրները չլուծվեցին։ Իհարկե կարող ենք պատճառ բռնել, որ ճգնաժամ է եղել, բայց ճգնաժամը կարող էր ազդել բացարձակ ցուցանիշների վրա, պրոցեսների, արվող քաղաքականության առումով ինքը չէր կարող ազդել։